Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել համեղ, ընտիր, թեթև, աչք շոյող փախլավա, շատ տարբերվող և օրիգինալ։ Եթե բացատրենք բառը, փախ նշանակում է պահք, իսկ լավա նշանակում է հալվա, այսինքն քաղցրեղեն։ Փախլավան համարվել է խմորեղենների թագուհին, առանց որի հնում չեն նստել սեղան։ Այն համարվել է հարուստների աղանդեր, որը պատրաստում էին հատուկ տոների, ինչպես նաև հարսանեկան և այլ արարողությունների ժամանակ։ Խմորի համար մեզ պետք է 2 ձու, 50 գրամ հալած յուղ, 1 ճաշի գդալ քացախ, խնձորի քացախ, եթե խնձորի քացախ չկա, կարող եք օգտագործել գինու քացախ, 1 ճաշի գդալը հավասար է 15 գրամի, մի պտղունց աղ, 100 գրամ արևածաղկի ձեթ և 200 գրամ կաթ։ Մեզ պետք է գալու 600 գրամ մաղած ալյուր, ես վերցրել եմ 700 գրամ, եթե ավելանա 3 ճաշի գդալը չենք դնի, բայց միշտ կարծես պակասում է, կտեսնենք ինչպես կստացվի։ Սկզբում կոտրում ենք ձուն, ամենահեշտ եղանակը, որպեսզի խփենք իրար ձուն, բայց նախապես անպայման պետք է ձուն լվանալ, որից հետո նոր կոտրել։ Տեսեք, մեկը կոտրվեց, մյուսը ոչ։ Ավելացնում ենք մի փոքր աղ, մի պտղունց և սկսում ենք քարել։ Ավելացնում ենք ձեթը, վստահ եղեք, որ բոլոր բաղադրիչները սենյակային ջերմաստիճանի են։ Ավելացնում ենք հալած յուղը, լցնում ենք 1 ճաշի գդալի չափսով ալյուր, բայց չենք դադարեցնում խառնելը և այդ ընթացքում լցնում ենք քացախը։ Ինչու ենք լցնում քացախ, որպեսզի ավելի թեթև լինի խմորը և ավելի չոր, միայն պատճառը դա է։ Կամաց լցնում ենք ալյուրը և անընդհատ խառնում ենք։ Հարիճը հանում ենք։ Մոտավորապես 5-ից 6 ճաշի գդալի չափսով ալյուր ենք լցնում և խառնում ենք գդալով։ Տեսեք ինչ հրաշալի խմոր ստացվեց, նույնիսկ խառնելու ժամանակ էլ զգացվում է, որ ինչքան փափուկ, հեշտ խմոր է։ Հիմա մեզ այլևս գդալը պետք չէ։ Մի քիչ էլ ենք ալյուր ավելացնում, ինչպես ասացի, միշտ մի քիչ պակասում է, ահա այս ձևով։ Սա համարվում է փախլավայի տարատեսակ, իմ ալիքում կգտնեք նաև բուրման, խանումի պորտը, որը արևելյան է համարվում, սակայն երբեք չես կարող իմանալ, թե երբ է ծնվել և որտեղ է առաջացել փախլավան։ Մենք պնդում ենք, որ մերն է, արևելքի ժողովուրդը իրենն է պնդում, ասում է, որ մերն է, սակայն կողք կողքի ապրելով այս ժողովուրդները սովորել են իրարից և տարբերակել, այդպես էլ չի հաջողվում։ Հիմա մի քիչ էլ ալյուր կավելացնենք։
այս բոլոր բաղադրատոմսերը, որոնք ես օգտագործում եմ, մեր ընտանեկան բաղադրատոմսերն են, որոնք կարելի է ասել 200 տարվա պատմություն ունեն, պատրաստել է տատիկս, պատրաստել է նրա տատիկը եւ այսպես։ Բոլորը պատրաստել են այս բաղադրատոմսով։ Շատ օրիգինալ է, կարող եմ ասել, որ ոչ բոլորին է հայտնի այս բաղադրատոմսի գաղտնիքները։ Ես ձեզ, ինչպես ասում են, կիսվում եմ իմ գաղտնիքով։ Տեսեք, խմորը ահա այսպիսին պիտի լինի։ Ձգում եմ, որպեսզի հասկանաք, ձեռքերին չի կպնում, նշանակում է պատրաստ է։ Հիմա գնդիկների կվերածենք և կդնենք սկուտեղի մեջ։ Մի քիչ ալյուր ենք լցնում։ Վերցնում ենք սկուտեղ, մի քիչ էլ ալյուր սկուտեղի մեջ ենք լցնում։ Խմորը պիտի գլանի վերածենք։ Եվ դարձնում ենք այս յուրաքանչյուր խմորը գնդիկ։ Պետք է ասեմ, որ շատ մեծ վարպետություն չի պահանջվում այս խմորեղենը պատրաստելու համար։ Երբեմն ասում են, որ հմուտ վարպետ պետք է լինես, որ կարողանաս այս խմորեղենը պատրաստել։ Ասեմ, որ միֆ է, իրականության հետ բոլորովին կապ չունի։ Տեսեք, ինչ հեշտ է գնդվում, այսինքն անփորձ մարդը, երբ առաջին անգամ խմոր է վերցնում ձեռքը, կարող է պատրաստել։ Ասեմ, որ գնդերը կշռել պետք չէ։ Երբեմն տնտեսուհիները կամ խոհարարները ցույց են տալիս, որ անպայման պետք է գնդերը կշռել, պետք չէ։ Կարող է մեկը մի քիչ մեծ լինել, այդ պարագայում կարելի է մի քիչ շատ անել։ Ենթադրենք մեկ գնդից կպատրաստենք 5 հատ կամ 6 հատ։ Ոչ մի բան չի փոխվի։ Գնդերը պատրաստ են։ Հիմա կծածկենք վրան, կթողնենք խոհանոցում, որպեսզի 2 ժամ հանգստանան։ Հիմա պետք է պատրաստենք միջուկը։ Մեզ պետք է 2 բաժակ հունական ընկույզ, շատ մանր կտրտված, աղացած դարչին, մոտավորապես 1 թեյի կտալ, այսինքն 5 գրամ, և պետք է աղացած մեխակ։ Մեխակը այս համեմունքն է։ Մոտավորապես 2 գրամ։ Ասեմ, որ դարչինի և մեխակի օգտագործումը հենց հայերի մենաշնորհն է, նրանք են օգտագործել և ավելացրել փախլավայի մեջ դարչինը և մեխակը։ Սա դնում ենք մի կողմ։ 1 բաժակ ալյուր ենք լցնում մաղի մեջ, ավելացնում ենք 1 բաժակ կարտոֆիլի օսլա, կարելի է օգտագործել նաև եգիպտացորենի, ռուսերեն տարբերակը կրախմալն է։ Իրար հետ խառնում ենք, սա մեզ պետք է մաղելուց հետո խմորը բացելու համար։ Մոտավորապես 1 ճաշի գդալի չափսով ալյուր ենք լցնում։
վերցնում ենք մի գունդ և ձեռքով մի քիչ տափակեցնում ենք և դնում ենք ալյուրի վրա, շրջում ենք, մի քիչ էլ ենք տափակեցնում, նորից ենք շրջում, այս գործընթացը անում ենք նրա համար, որպեսզի կրտնակով չբացենք, մեկ անգամ էլ ենք շրջում և արդեն գլանով կարող ենք բացել։ Փայտե դնում ենք խմորի սկզբում, փաթաթում ենք խմորը վրան և առանց սեղմելու բացում ենք հրելով։ Հիմա գլանը տեղափոխում ենք մի քիչ դեպի վերև և բացում ենք նորից, տեսեք արդեն ալյուր չկա, մի քիչ էլ պետք է ալյուր լցնենք։ Ալյուրը լցնում ենք ցանելով։ Բացելու ժամանակ երբեք չենք սեղմում։ Տեսեք ինչ հրաշալի թեթև խմոր ստացվեց։ Արդեն ալյուր չենք դնում, մեկ անգամ էլ ենք բացում։ Եվ առանց սեղմելու փաթաթում ենք գլանի վրա։ Եզրերից խմորը երկու կողմի ձեռքերը մոտեցնում ենք իրար, որպեսզի խմորը փոթավոր դառնա, հետո բռնում ենք խմորի եզրը, մի քիչ թուլացնում ենք, նորից հետ ենք տանում խմորի փոթերը և բացում ենք։ Փայտի օգնությամբ մոտեցնում ենք նորից իրար, ամեն անգամ երբ ընկույզը պետք է վերցնենք, գտալով խառնում ենք, վերցնում ենք մեկ թեյի գդալ ընկույզ և դնում ենք մեջտեղում։ Հաջորդը դնում ենք մի մատ հեռավորության վրա։ Այս ավելորդ խմորը, որպեսզի չկորցնենք, դնում ենք վրան և հիմա պետք է ծածկենք։ Սկզբում ներքևից բարձրացնում ենք վերև, հետո հակառակը։ Մոտեցնում ենք իրար և
Ինչ սեղմում ենք։ Ստացվեց, որ ընկույզը բարուրում ենք խմորի մեջ։ Շրջում ենք յուրաքանչյուրը, ահա այս ձևով, և տեղավորում ենք սկուտեղի մեջ։ Նորից սեղմում ենք եզրերը, որ չբացվեն։ Տեսեք ինչ հրաշալի են փոթերը։ Երբ շրջում ենք, հասկանալի է դառնում, որ ընկույզները կարծես պարկի մեջ լինեն։ Խմորը արդեն պատրաստ է, ամբողջը տեղավորել ենք թավայի մեջ, այն թավայի, որով պետք է եփենք։ Լավ եփում ենք կարագը, որպեսզի յուղ դառնա, և վրձինով պետք է բոլոր մեր փախլավաները յուղապատենք, ահա այս ձևով։ Այստեղ յուղը մի քիչ շատ է, ձեզ պետք կգա կես բաժակ յուղ, 150 գրամի չափով։ Փախլավան արդեն յուղապատված է, այս վիճակում թողնում ենք խոհանոցում 35-ից 40 րոպե, որից հետո կդնենք տաք ջեռոցը 350 աստիճանով և կեփենք 20 րոպե։ Սիրելիներ, փախլավան եփված է, երբ մի քիչ հովանա, տաք օշարակը կլցնենք վրան։ Ժամանակն է, որ պետք է պատրաստենք օշարակը։ 3,5 բաժակ ջուր ենք լցնում արծնապատ ամանի մեջ և դնում ենք եռալու։
Ընդհանուր հաշվով 750 գրամ և նույնքան էլ 3,5 բաժակ շաքարավազ է պետք մեզ։ Ջուրը արդեն տաքացավ, հիմա մեջտեղից լցնում ենք շաքարավազը։ Մյուս փախլավաների օշարակի համեմատությամբ սա ավելի թույլ է։ Չենք խառնում, թողնում ենք, որպեսզի շաքարը ինքնուրույն հալվի։ Օշարակը սկսեց եռալ, շաքարավազը արդեն հալվել է։ Մեզ պետք է լիմոնի 1 շերտ, այս չափսի, միանգամից դնում ենք, կեղևն մեզ պետք է, որպեսզի բուրմունքը շատ արտահայտված լինի, զգուշությամբ խառնում ենք, որպեսզի վստահ լինենք, որ շաքարավազ ընդհանրապես չի մնացել։ Եվ թողնում ենք, որպեսզի 2-ից 3 րոպե եռա։ Անցավ 3 րոպե, մեր օշարակը պատրաստ է։ Ինչպես պետք է իմանալ, որ պատրաստ է արդյոք, տեսեք պղպջակները միանգամից գնում են դեպի մեջտեղ։ Երբ այս ընթացքը տեսնում եք, նշանակում է պատրաստ է, և այն տևում է 3 րոպե։ Հիմա կանջատենք գազօջախը և կլցնենք արդեն սառած փախլավայի վրա։ Որպեսզի ավելի հարմար լինի, կլցնենք շերեփով։ Հաջորդաբար լցնում ենք։ Երբ տաք օշարակը լցնում ենք, բուրմունքը տարածվում է միանգամից, անբացատրելի բուրմունք է, համը իհարկե աննկարագրելի է։ Այնքան ախորժելի է բուրմունքը, որ նույնիսկ չեմ համբերում, թե երբ պետք է սառի։ Հիմա հենց այս ձևով թողնում եմ և սուրճի պատրաստություն պիտի տեսնեմ։ Մեր համեղ, ընտիր, թեթև և աչք շոյող փախլավան պատրաստ է։ Բարի ախորժակ։